Վճռաբեկ դատարանը 10 տարեկան է, սա ավական ժամանակահատված է, որպեսզի մենք կարողանանք ամփոփել մեր գործունեության արդյունքները, կարողանանք արձանագրել հաջողությունները, բայց դա դեռևս բավարար չէ, մենք պետք է կարողանանք գտնել այն ուղիները, որոնք մեզ ավելի արագ կհասցնեն դեպի արդյունավետ արդարադատություն և դեպի անձանց իրավունքների պաշտպանության ավելի արդյունավետ մեխանիզմների ստեղծում։ Դատական համակարգի կայացման ճանապարհը չի եղել հարթ, և այն հաջողությունները, որ մենք այսօր արձանագրում ենք, դրանք բավականին ծանր բարդ աշխատանքի արդյունք են, և այդ աշխատանքը չի սկսվել ընդամենը 10 կամ 15 տարի առաջ, այն սկսվել են տասնամյակներ առաջ, և դեռևս անցյալ տարի սկզբներին, երբ նոր էր կազմավորվում Հայաստանի դատական համակարգը, այդ ժամանակահատվածում ևս պարտագույն խնդիրներ կային, որոնք այսօր թերևս պատմություն են, բայց առանց այդ պատմության մենք չենք կարող ունենալ այսօրվա իրավիճակ։